Պարոն Չախալյան, հետաձգվեց դատա, ինչ կասեք այս գործընթացի մասին, որովհետև արդեն տևական ժամանակ է, հա, ձեր դատավարությունը ընթանում է ու այսպես ասած ոչ հետ է գնում, ոչ առաջ։ Գիտեք, ես իրավական մասով շատ չեմ կարող խոսել, քանի որ իրավաբան չեմ, բայց մի բան հստակ է, անգամ ոչ իրավաբանների համար, մեղադրող կողմի, հա, մեղադրանք ամբողջովին փլուզվել։ Հելուզդել, ոչ մի անհիմն նեղադրանք։ Դերևս գիտեք, գործը 2021 թվականի հունվարի 28-ի դեպքերով է պայմանավորված, և դերևս այն ժամանակ արդեն առաջնաձայն դատարանը մերժ է սկալանավորել հիմնական կասկածով, բացակայությամբ, և հիմա ես կարծում եմ, որ իրենք խնդրի առաջ են կանգնած, չգիտեն այսինքն ինչ անեն, ներ որ մեղադրանք ի սկզբանե կեր մեղադրանք է, դե պարզ է դա։ Ես մեկ ասում եմ, որ մեզ մեղադրում են, որ մենք փորձել ենք և չենք հաջողել իշխանությունը դղմազավթել, կատակում են ասում բնականաբար, բայց չկա կատակ, որ ինչ-որ օտոբուսը ճիշտ չլինի, մարդիկ իրենք իշխանությունը բռնազավթել է, իրենց դատող չկա, և հիմա մեզ փորձի համար, այսինքն որ չկա իրականում, այսինքն ինչ փորձ ինչով է պայմանավորված, եթե ստատուս կերելերով, այսօր Հայաստանի կեսը դա փորձում է, հայ ազնիվ ես այսպես ասեմ, 10 միլիոն հայից, առնված են 8 միլիոնին պետք է ուրեմն դատել իշխանության բռնազավթման փորձի համար։ Եվ դեռ բնականաբար մենք մեր ստատուսներում արդարացումներ ավելի մեղմ ենք, ես գիտեմ շատ ավելի արմատական արդարացումներ և ավելի արմատական կոչեր, ինչ վերաբերում է հենց կոնկրետ հունվարի 28-ի ակցիայի հետ կապված, այնտեղ տեսագրությունը կա, տեսագրության մեջ պարզ է, ասենք որը որտեղ ենք եղել, ինչ ենք արել, և այսինքն նաև այդ որ մեզ չի հարժողվել իշխանությունը բռնազավթել, քանի որ օրինապա մարմինները գործողություն են արել նրան, դա էլ է սուտ կես, որովհետև որ անձամբ ձերբակալել են ասենք Մարիոտի մոտից, ես ծխախոտ էի ծխում, և այդ ժամանակ են ձերբակալել, այսինքն կառավարությունից 300-400 մետր հեռացող Մարիոտի մի քիչ հարաբարակ էլ, այսինքն և դա էլ չի համապատասխանում իրականությանը, որ իրենց իրավապա մարմինների գործողության հետևանքով մենք չենք կարողացել հասնել մեր նպատակները, ավարտին էլի հասնել մեր նպատակները, իրենք հիմա այդպես են մեղավանում, այսինքն մենք եկել էինք իշխանությունը բռնազավթելու, ես քանի որ իրենք մեզ ձերբակալեցին, մենք չհասցրեցինք ավարտին, բայց դա էլ է սուտ բնականաբար։ Այդ դեպքից հետո, հա, էլի եղել են ակցիաներ, կոչեր, հայտարություններ, ինչի հենց թիրախավորումը եղավ ձեր, հա, հինգի նկատմամբ։ Ճիշտ ասած, ես պատերազմից հետո հասկացել էի, կոնկրետ իմ մասով ասեմ, ուզում են ներս հասնել, և այնա, պարոն Զաքարյանը չի թողնի ցույց խոսելու, ես իրեն էլ ասում էի, որ ինձ պետք է ձերբակալել, պարոն Զաքարյան, ես գիտեմ նա, իմ մնացած գործընկերներին, ձնագիծ ընկերներին ես ասել եմ, ես ինֆորմացիա ունեմ, որ մեկ ինձ պետք է ձերբակալել, ինձ պետք է մեկուսացնեն, և հիմա մեկուսացրեցին, դե հիմա ինչի, ես իրանք ավելի լավ կիմանան, իրանք ավելի լավ կիմանան։ Ինչ ելք եք տեսնում, հա, այս դատավարության և վերջը ինչպես է վերջանալու։ Ինչպես։ Ինչ ելք եք տեսնում այս դատավարության, ինչ ավարտ կունենա։ Դե գիտեք ինչ, դատավարության ավարտով ես այսպես վստա ոչ իման չեմ կարող ասել, երկու ճանապարհ կա, մեկ ամեն դեպքում իշխանությունները գնան այսպես ասած արմատական ոչ, հիմա տեսեք, սա իրենց հեղինակության հերթական հարվածնապանականը, չէ այս դատավարությունը։ Հիմա մենք տեսնում ենք վերջի օրերին ինչա տեղ ունենում, ազգային ժողովի նախագահն է թքում, ինչ-որ միպ տեխնատուների ժամանակ հանձնախմբի անդամներն են, տեսանք ինչ ձևի հիստերիկ խոլիգանավարի պահում իրենք իրենց, որը որ անգամ խոսակցումներ կա, որ թմրանյութի ազդեցության դակներ է կամ այսպես ասած հետ ազդեցության դակներ է լոմկայի մեջ, այսպես ասած ժողովրդական խոսքով, չգիտեմ դա, իրենք գիտեն, բայց մենք տեսնում ենք, որ այս իշխանությունները գնալով հեղինակազրկվում են ոչ միայն ժողովրդի մոտ, ժողովրդի մոտ իրանք հեղինակազրկվել են պատերազմի ընթացքում, դա ասեմ, և Մուկուչյանի հետ կերած թվերը, դա իրականությանը բացարձակապես չի համապատասխանում, կան ընդամենը շահի խմբեր, ովքեր որ ծնվում են այս իշխանությունից, ոչ մեկ, այո կա շահի խմբեր, ասենք մի 2000 հոգի մարդ կա, ով որ ասենք կներեք արդարացյանց համար սոված բոմժ է եղել, մինչև ես իշխանության գալը, իշխանությունը գալի, հիմա տենդերները, մինդերները շփվում է
փող ունի, իրանք ադամներով փաղում են, բայց մենք նաեւ սկանի մասին ենք խոսքը, ավել ոչ մեկի մասին, բացարձակապես։ Այն հասարակ ժողովուրդը որտեղ ուզում ես մտածես, այս բան չի։ Հա, կա տեխնոլոգիաներ, խաղեր, նախկին ներգա վերադարձ, սպանես խաղերի մեջ փաղումը, բայց միանշանակ էս էլ նակազարկված էս թե։ Հիմա էլ գնում ենք, մենք տեսնում ենք, որ նույն հերինակազարկման գործընթացն է գնում։ Միջազգային հանրության մոտ, հա, տեսնում ենք բարեկները ինչեր են անում, հա, մարդ են սպանում, թալանի մեջ են մտնում, թամրայնուտ են ծախում, հա, այնինչ իրենք փորձում էին նույն բարեկների էս բարեփոխումը ներկայացնել իրենց հաջողված ծրագրերից մեկը, բայց ես տեսանք, որ ամենաանհաջողներից մեկն է, հետական անհաջողներից մեկը, այսինքն, ինչպես ասեմ, իրենց ցանկացած բարեփոխումը ծրագրել անհաջող է, միանշանակ, սա էլ հերթական անհաջող է։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, այսքան այսպես կզիգով գնում եմ, յադել նորից դառնեն անօրնական մեզ պահը, հա, գիտեն գեներալ Խաչատուրովին մա օբոնի պահը եւ այսպես դեպքեր։ Այսինքն նպատակը ձեզ լրացնելն էր գոնե այս ճանապարով։ Ամեն դեպքում լրրես մեկուսացնելն էր նպատակ, ես ասեմ, այդ օրին մեկուսացնելն էր հստակին, հա։ Իսկ հիմա քանի որ գործը կա, ես կարծում եմ իրանք, այսինքն չգիտեմ, ոչ չեն կարող էս գործով պահեն, որովհետև հավելյալ դելի եմ ասում, հարվածի տակ եմ դեսնելու, մեկ էլ պատահական մեկը չեն որ բանեն դես պահեն։ Բնականաբար արդեն մեկ անգամ քաղ բանդարկյալ ես ստատուս ստացել եմ հայաստան, հիմա միադել Հայաստանում արդեն միջազգային կառույցներին այդ մեկ ինչ մեկ բարձա, որ եթե ինձ սերբական եմ, դա քաղաքական, հա, այնպես չի, որ ես իմ գործողությունը թաքուն եմ արել այս ընթացքում, հա, եթե գիտենք Հայաստանում իմ գործի հետ կապված եւ ամեն Ամերիկայի Միացյալ Նահանգների պետդեպն արդահայտվել եւ Ֆրանսիայի կառավարությունը արդահայտվել, մի խոսքով, հա, այսպես, եւ հիմա հենց այնպես բռնել եւ պահել ու մարսել, որ չէ հանցագործել, բնականաբար հուզված այնպես են դարել, որ գոնե կարողանան միջազգային հանրությանը ներկայացնել, ոչ թե քաղաքականությանպես, բայց արմատական էր, ուզում էր գալ, մտնել իշխանությունը ձեռքից խլել, էլ իրան բռնեինք, ձերբակալեինք, երևի դիտեր պահեինք, իշխանությունը վերցնեինք, դրա համար է ասած։ Կարծում եմ չեն գողնորոշում, ամեն դեպքում փակել էլ չեն կարող, որովհետեւ գործը կա, պահել են, գուցե մի այսպես ասած, ինչ որ իրանց համար շխիստ անհրաժեշտ պահին փորձեն օգտագործել եւ մեկուսացնել։ Բայց ես պահին ամեն դեպքում փակելու առաջ եմ շարունակում։ Ձեզ է շնորհակալություն, որ եկել եք ուսաբանելու, խնդրասկրին է, որ շուշուտ գայիք, այս տարավարությունները այսպես լինում են, արդեն 2 տարի է, այնպես չի, որ սա առաջին, այսպես լինում են, բայց այո, իրավական մասով հետաքրքրի ոչ մի բան չկա, ոչ մի բան չունեն ասել, ինչ ասել, ասենք ես այսպես ասեմ, հլը պատկերացրեք, ես միած ստատուս ունեմ գրած, ամենքին հասանելի սպորտի հետ կապված, որտեղ իմ ճանագրի մասին եմ խոսում, որ հայերը պետք է սպորտով զբաղվեն, երեխաները մանկուց, այսպես, եւ վերջաբանում ասում եմ, որ պարտվում են նա հոգով պարտվում է, ես չեմ պարտվում, ես վստահ եմ, որ հայը պետք է դեր հաղթի Թուրքիին, եւ վստահ եմ, որ մենք հաղթելու ենք, սա սպորտային ճարագրին է բառում, այս թողերը վերցրել իմ գործի մեջ են դրել, որ Չախարյան ասում է, որ հայը պետք է հաղթի, մենք վերջ պետք է լուծենք, անպայման վերջ խնդիր ենք լինելու, այո, ես հիմա էլ եմ ասում, մենք վերջ խնդիր ենք լինելու, հայը պետք է հաղթի, հայը պարտավոր է հաղթի, մենք երաբրում պարգազմեր ընկերների արժե, մենք պարտականություն ունենք, մենք դերդավոր ենք անելու դա, եւ ես օր ու գիշեր իմ ընկերները մնացած այստեղ չղազնել, մենք այդ գաղափարով ենք ապրում, այդ գաղափարն է մեզ ուշ տալիս ապրելու, հա, մենք պատերազմից հետո շատ դժվար է մեզ ապրել, շատ ամեն մի օրը ծանր է, բայց մենակ այն հավատամք, այն համոզմունքը, որ մենք պարտավոր ենք, պարտականություն ունենք այդ տեղի առաջ, մենք պարտավոր ենք հաղթելու, դա մեզ ուժ է տալիս, մենք գործենք եւ ամեն օր դա կարող ենք ասել, բայց դա ասենք վերաբերվի իշխանության բռնազավթման հետ, անհետ է։ Շնորհակալություն։